Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 14 Այս դասագրքում հաջորդ խնդիրները համարակալելիս օգտագործվել են հայերեն տառերը, օրինակ՝ Ա, Բ, Գ, Դ եւ այլն։ Ձեր դպրոցի դասարանները համարակալելիս օգտագործում են ռոմեական թվանշանները, օրինակ՝ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ եւ այլն։ Աղյուսակում ներված են 1-ից 10 թվերի գրության տարբեր եղանակներ օգտվելով աղյուսակից կատարի նշված գործողությունները Ա կետում 6/2 = 8 Բ կետում գործունենք հրոմեական թվանշանների հետ Դայում ենք, թե արդյոք նշված թվանշանը, որ հնդկական թվանշանին է համապատասխանում, քանի որ մենք հիմնականում օգտագործում ենք հնդկական թվանշանները, ապա եկեք դրանք փոխարինենք հնդկականով։ Օրինակ, երկրորդ կետում Վեցին պետք է գումարենք երկուս, կստանանք 8։ Երորդ կետում տառերը պետք է փոխարինենք թվերով։ Զ-ն համապատասխանում է 6-ին, 6-ը գումարենք բ-ն համապատասխանում է 2-ին, 2՝, 2 դարձալ կստանանք 8։ Նույն ձևով կատարեք բ կետը։ Վարժություն 82։ Հռոմեական թվանշանների հիմնականում օգտագործվում են կարքային համարները գրելու ժամանակ։ Կարդում ենք այսպես։ Առաջին երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, 7-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ։ Վարժություն 83։ Շարունակելով մեկտ մյուսին ըստ հերթական համարների անվանեք երկրաչափական մարմինները։ գլան, քարակուսի, ուղանկյուն, գունդ, կոն, բուրգ։ Վարժություն 84։ Տրված թվերի շարքից 5-րդի եւ 2-րդի տարբերությունը գումարիջ։ 6-րդի եւ 9-րդի տարբերությունը։ Եթե նախապես պետք է գրահել, թե որոնք են ված թողնված թվերը։ Եկեք տեսնենք, թե թվերը ինչ օրինաչափությամբ են աճում։ 42, 142, 242 եւ վերջում 942։ Նշանակում է, թվերն աճում են 100-յակերով։ Հիմա կատարենք գործողությունները։ 5-րդ տիվը մեզ մոտ կլինի 442-ը։ 442-ից կհանենք 142, -ը. կստանանք 300։ Ապա կկատարենք երկրորդ գործողությունը։ 4-րդ -որ տիվից, որը մեզ մոտ 342-ն է, իսկ 9-րդ տիվը կլինի 842-ը, հետեւաբար մեծ թվից կհանենք փոքրը։ 842-ից կհանենք 342 եւ կստանանք 500։ Հիմա գումարը իմանալու համար պետք է մեր ստացած պատասխանները գումարենք։ 300-ին կգումարենք 500 եւ կստանանք 800։ Փարզի թե 324, 516, 784, 85, 520 թվերից ով որ թիվն է մտապահել։ Գիտենալով, որ սլակը փոխարինում է մեծի նշանին։ Նման վարժություն մենք արդեն կատարել ենք։ Նախ եկեք բարձենք, թե ով է մտապահել ամենամեծ թիվը։ Հիշում ենք, ամենամեծ թիվը մտապահել է այն անznavorությունը, ում մոտից բոլոր սլակները ցույց են տալիս դեպի՝ մյուս անձիկ։ Բայց մենք նկատում ենք, որ այս անգամ յուրաքանչյուր անznavorությունից ընthամենը երկու սլակ է տարված։ Հետևաբար Նախ պետք է գտնենք ամենամեծը։ Նարեկը մտապահել է թիվ, որը մեծ է Մանեի եւ Գագիկի մտապահած թվից։ Մանեն, մտապահ... Մանեն մտապահել է թիվ, որը մեծ է Անիի մտապահած թվից, բայց փոքր է Արամի մտապահած թվից։ Հետևաբար Մանեն ամենամեծ թիվը չի ց パել։ Արամի պահած թիվը մեծ է Մանեի եւ Անիի պահած թվերից։ Անին մտապահել է ամենափոքր թիվը, որով հետև նրա մոտից դուրս եկող սլակ չունենք։ Բոլոր սլակները বেরում են դեպի անին։ Հետևաբար անի անվան դիմաց կարող ենք գրել 85-ը ամենափոքր թիվը։ Գագիկը մտապահել է թիվ, որը մեծ է 아рами մտապահած թվից, բայց փոքր է նարեկի մտապահած թվից։ Նարեկը ողել է ամենամեծ թիվը իր կարծիքով։ Եկեք եկ գտնենք։ Որովհետև նրա մոտի եկող սլակ չկա, բոլոր սլակները նրանից հerrանում են։ Նարեկի անվան դիմաց կգրենք 784։ Հիմա եկեք եկ ողարզենք, թե ինչ ធីվեն մտապահել։ Գագիկը մանեն եւ Արամը։ Գագիկը մտապահել է ធីվը, որը մեծ է Արամի եւ Անի պահած թվերից։ Իսկ Աรามը մտապահել է ធីվ, որը մեծ է Անիի եւ Մանեի մտապահած թվերից, բայց փոքր է Գագիկի մտապահած թվից։ Հետևաբար Գագիկը ողել է երկրորդ ամենամեծ ធីվը։ Դա մեզ մոտ 520-ն է։ Գագիկի անվանդիմաց գրում ենք 520։ Մնաց პარզենք, թե արդյոք Մանեն ու Աรามը ինչպիսի ធីվ են մտապահել։ Մանեի մտապահած թիվը փոխրե Արամի մտապահած թվից, հետևաբար Արամի անվան դիմաց կգրենք 516։ Այսպեսով իմացանք, որ ամենափոքր թիվը մտապահել էր Անին 85-ը, Անից հետո հաջորդ փոքր թիվը 324-ը մտապահել էր Մանեն։ Իսկ Մանեից հետո ամենա փոքր թիվը, այսինքն՝ մեզ ունեցած հաջորդ թիվը 516-ը մտապահել էր Գագիկը։ Արամը մտապահել էր 520, իսկ Նարեկը 784 թվերը։ Վարժություն 86։ 9-րդ դասարանում սովորում է 16 տղա, որոնք 3-ով ավելի են աղջիկներից։ Ապրիլի 7-ի արթիվ՝ տղաներն աղջիկերին նվիրեցին երեքական վարդ։ Կազմիր արտահայտություն եւ բարձիր, թե տղաները ընդամենը քանի վարդ նվիրեցին աղջիկերին։ Բարձելու համար թե աղջիկերին քանի վարդ են նվիրել, տղաները նախ պետք է բարձենք դասարանում աղջիկների քանակը։ Մենք գիտենք, որ աղջիկները տղաներից 3-ով ավելի են։ Հետևաբար, առաջին գործողությամբ 16-ին կգումարենք 3, կստանանք 19։ Դասարանում ունենք 19 աղջիկ։ Յուրաքանչյուր աղջկան նվիրել են 3 հական վարդ։ Երկրորդ գործողությունով կկատարենք 19 * 3։ Պատասխանը կլինի մեր խնդրի պատասխանը։ Վարժություն 87. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա Կա կկատարեք ինքնուրույն։